Հարցաբերյալ շնորհակալություն որ համաձայնեցիք այս զրույցին։ Մենք բարբերաբար ենք հաց այդ խոսում ստեղծված իրավիճակի մասին։ Մի քանի հարցեր ունեմ, թույլ տվեք առաջինը։ Նիկոլ Փաշինյանը օրերս Լիտվայում հայտարարեց ընդդիմադիրներին այսպես դիմելով, հերթական քննադատություն ուղղելով ընդդիմադիրներին, ասաց, բայց ինչու անցած 30 տարում Շուշիում մի շենք շինություն չեք կառուցել։ Երեք ազգային ժողովում վերահաստատեց իր ասածը, չնայած այն բոլոր հակափաստարկներին, որոնք բերում էին մարդիկ, ովքեր Շուշին տեսել են, մարդիկ, ովքեր վստահաբար կարող են ասել, որ Շուշին մշտապես ծաղկուն է եղել, և երբևէ չի համապատասխանել դժգույն դժբախտ որակմանը, որը տվել է Նիկոլ Փաշինյանը, ասաց, որ այն ինչ ասում են, քննարկման ենթակա չէ, այսինքն ըստեղություն հաստատեց իր ասածը։ Այս մասով ձեր դիտարկումները։ Ճիշտ ասած, նախ բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Ճիշտ ասած, ես զարմանում եմ, ես ասել եմ մի առիթով, որ մենք ունենք ընդամենը 36 պատգամավոր։ Եվ ես շատ եմ զարմանում, որ նման հարցեր են տալի այս մարդուն, ով ընդհանրապես որևէ կապ չունի ոչ կարգավիճակի հետ, որևէ կապ չունի Հայաստան, ընդամենը ինքը գնալու է բանակցության սեղանի շուրջ, նստի, որ այդ աթոռը դադար չմնա։ Ես նման հարցերի վրա շատ զարմացած եմ, բայց ասեմ, վերջերս իմ մեջ մի հետաքրքիր բան է տպավորվել։ Վերջերս ելույթ ունեցան Հանրապետության 3 նախագահները, քննադատեցին Նիկոլին, ու սա առաջի դեպքը չի, մի քանի անգամ, ով Նիկոլին քննադատում է, ճգնաժան Փաշինյան, Նիկոլ Փաշինյան, ես չեմ ասի, որովհետև իրա գալու առաջի նորմանից այդ երգիրը մտավ ճգնաժամի մեջ, իրա անունը ճգնաժամ է, ով քննադատում է Նիկոլին, մի անգամից Ալիևը ընդդեմից արձագանքում է, էյ, տեսեք, ես վերջում եմ Սերգեյ Սարգսյան, էյ, Սարգսյան, Նիկոլը չի պարտվել, դու ես պարտվել, ես ինչ բեսանդ կապերի մեջ են, մի անգամ, երկու անգամ, երեք անգամ, այդքան կարող ես զուգադիպությունը, ես չեմ հասկանում, անդադ լավ պաշտպանման, ես զարմանում եմ նաև երեկվա ԱԺ-ի հարցու պատասխանից, որը ավարտվեց առանց Հովհաննես Թումանյանի ոտանավորի, ես մարդը սիրում եմ նման ոտանավորն էր, Տոտոնաշեն մտածեր ասել, օրինակ Հովհաննես Թումանյան, ծաղկիր ինձ համար, երկիր ինձ համար, մի ոտանավոր ասել, էլի, ինձ թվը, ու այդ բոլոր հարցերի պատասխաններից ես մի եզրակացության եկա, ինձ թվում էր պատասխանը տվողը ոչ թե Հայաստանի առաջնորդն է, այլ Ալիևի կամ ասենք Էրդողանի մամլո խոսնակը, կրուտի տերել եմ, չգիտեր ոնց լավ էլի ձեր ցավը տանեմ, հարգարժան պատգամավորներ, ես մարդուն հարց մի տվեք, ես մարդը որևէ կապ չունի, որևէ դեր չի ունի ես մեր ազգի առաջ ես բոլոր հարցերի հետ կապված ոչ մի բան չունի, սա հավաքել է մի 70 հոգու, բերել է ցելադեղ խորտ կարան, ես կասեի սրանք ազատություն են տալի ժամանակ առ ժամանակ իրենց ծնբակներին, ես դինոզավրների խումբը, պատգամավոր են ծեզմ, անկախ սեռից, տղամարդաթեքին պատգամավորներ են ծեզմ, բայրեկվա այդ Ռուբեն Ռուբինյանը, իրան ասում են մարդը իրա տեսակետն է հայտնում, ես ոնց ասեմ ընենց, սա մի բան, ասեք մարդ, հարցը տալի դուքով եք, որ հլմատել որոշեք, թե պատգամավորի ինչ հարցա, ինչ բարեր օգտագործի։ Որ պատրաստ է իր հետ վերցնել մեր ականապատ բոլոր քարտեզները, նաև թե Ալիևն էլ մեր բոլոր գերիներին բերի, այստեղ տրամաբանական հարց է առաջ գալիս, ինչու դու պետք է նոր զիջումների գնաս, եթե նոյեմբերի 9-ի չարաբաստիկ հայտարարությամբ 9-րդ կետով բոլոր գերիները օր առաջ պետք է վերադարձվեն հայրենիք։ Ինքան թաքնված բաներ կա այս ամսի 9-ի պայմանագրերի մեջ, այնպես որ այդ քարտեզները տանելը, բերելը, իմ համար առաջինը մեր ամեն մի հայ հետ գա ցանկացած բանով է, բայց որ ինքը չի ասում, շատ գաղտնիքներ չի ասում, պարտիզան է, բարեզ բոլի մասով պարտիզան է, սպանեց բան չի ասելու, ես ճիշտ ասած զարմանում եմ նաև արտախորհրդարանական ուժեր են ձևավորվում նոր թազա, իբր այն Տիգրան Ուրիխանյան ալյանս, Տիգրան Արզախանյան, եթե ողջ լիներ, հիմա Տիգրան Մեծնելկմյանը,
Չեմ բացառում վաղը Ալմեի Տիգրանն էլ միանա, Տիգրան Կարապետիչը, այնտեղ ժողովուրդ ջան, աշներ դուս, ով հերոստատությունի, սառնարանչունի տունը հերթագրվեք, անպայման կբերեն կհասցնեն։ Հավաքվել են ու այդ զարմացած Տիգրան Ուրիխանյանը դիմումա ժողովրդին ասում է դուք եք մեղավոր ժողովուրդ, այլ հարց չունեք, ինչի համար ընտրեցիք Նիկոլին։ Բա քեզի ընտրեին, համար առաջինը հերթագրվածներից դուք էիք, որ գնացիք ու կանգնակ շնորհավորեցիք Նիկոլին։ Հլը մի հատ էլ այսօր նոր թազա նորից էլի միավորվում են, ժողովուրդ են ուզում անել, դուք ժողովուրդ չունեք, միավորվեք, քանի հատ Տիգրան ուզեք, ոնց ուզեք, մեկը մեկին հերթ չէր տալի շնորհավորելու համար։ Հիմա ես ուզում եմ ասել, որ վերջին 30 տարվա այս մեր ազգի, մեր պետության այս աղքատության, այս նվաստացման միակ մեղավորը, միակ մեղավորը, ես անձամբ համարում եմ Լևոն Տեր-Պետրոսյանին։ Հիմա կասեք, թե ինչու։ Օրինակ երեք ինձ ծիծաղելի այն, երեք մի երիտասարդ ասում է, այ մարդ, էլ ինչ անի այս Խեժ Նիկոլը, օրվա 24 ժամը շան նման աշխատում են, հինա աշխատատեղ են բացել, գործարաններ են բացել, ասում եմ, ի՞նչ գործարան են բացել, տղա ջան, ասում է, Գոլ ջրի արդադրություն, Երման ջրի արդադրություն, այդ փսնկոտները չեն, ասում եմ, քանի տարեկան ես, ասում եմ, 24 տարեկան, ասում եմ, գիտես, Քոչանի վաղտուն, գոնե ազատ խոսում են, Քոչանի վաղտուն խոսասողների սպանում էին, ըստեղ հիմա ազատ խոսում ես, այդ տղա ջան, այն ժամանակ դու 7 տարեկան երեխա էիր, դու ի՞նչ պետք է խոսայիր այն ժամանակ, ես խոսացել եմ, քլնգել եմ, ումն ուզեցել եմ, ումն ուզեցել եմ Քոչայանին էլ, Սերժին, ի՞նչ տեսել եմ, ասել եմ, իսկ որոշները, սողունները, թերթերում խմում էին, ասում էին, Ռոբերտ Քոչարյան ու Սերժ Սարսյանը մեր մարտական ընկերներն են, հենց, բանը պրծավ, մի անգամից վազանստ է, ես ի՞նչ ազգ ենք մենք դարձել, վերջը վերջով, բայց ասեմ մի բան, իսկ ինչ համար եմ, ես Լևոն Տեր-Պետրոսյանին մեղադրեմ, Լևոն Տեր-Պետրոսյանին մեղադրում եմ ոչ թե թալանելա, ոչ, Քավլիսի ես նման բաների իրավունք չունեմ, ոչ թե որ ինքը տգետ է, ինքը ահավոր հերատես մարդա էլ է, անպայման, անպայման, այսօրվա ազգային ժողովի մի գործարար էլ կա, անունը չեմ էլ ուզում տամ, գործարար է, էլի փողատերա, չգիտեմ ինչա, մտել ազգային ժողով բան է ուզում անի, ասեցի են անգամ դրա անունը տվեցի, հիմա տեսեք ինչն է, ինչի համար եմ, ես իրան մեղադրեմ, դեռևս 96 թվականին, 97 թվականին, որ ինքը հրաժարական տվեց, ես այն տարիքի մարդ եմ, 60 տարեկան եմ, ես այն տարիքի մարդ եմ, որ ամեն ինչը կարամ համադրեմ, էլի, ինքը տեսավ սրալ ուզումը, ինքը շփվավ, ինքը հերատաս մարդա, ինքը դիվանագետ մարդա, ինքը այն ժամանակ վախեցավ, ամենավտանգավոր մարդիկ Հայաստանի ցանկացած պետության ղեկավարը, եթե վախ կոտա, եւ եթե մեծամիտ է, այդ պետության վերջն եկել, այդ պետությունը զարգանալ չի կարա, որևէ զարգացում չի ունենա, այն ժամանակ դու տեսել էիր, քոտակել, քեզանից թաքունել, ձևավորվել էին այլ իշխանություններ, մութ իշխանություններ, բոլորին տեղավորներ ճաղերի ետևում, այս հարցը լուծեիր, մենք այսօր դարձել ենք ոչ քառորյա պատերան կլներ, ոչ 44-որյա, ոչ մի պատերազմը չէր լինի, վախեցար դու, ժողովուրդը քո կողմից էր, ովքեր դեմ էին, բոլորին հայտ տեղավորեր ճաղերի ետևում, ստորագրեիր ու բռնեիր, այ վախկոտ, կամ էլ այսօր բացատրի, ոչ թե այնտեղ եկան, մենք ես դեմ ենք ուզում, մենք ես ենք ուզում, ես չկա մի հայ, որ չուզենա Արդահանը, Ղարս Էրզրումը, չի լինելու դրանք մերը, ինչի համար եք խափում ժողովրդին, կամ այսօրվա այս տգետների մեծամտության մասին եմ ես ուզում խոսամ, իրոք ահավոր մեծամիտ են, սրանք որ եկան իշխանության, հլեն արտգործնախարար ունենք այսօրվա, ոչ Բարով, Արարատ Միրզոյանը, ինչա, ինքն էր, կհիշեք, Ռուսաստանի դեսպանության դեմը Ռուսաստանի դրոշներ վառան, ու այսօր դրոշներ վառը իրա խմբով մեկ էլ մյուս, այսօր էլ նոր հասկացել են, թե ինձ սխալ են թույթվել, մի քանի հազար երեխու գլուխ ուտելով վազում են Ռուսաստանի գիրկը, վազում են ստեղ, դո դուք այդքանից հետո ինչ երես ունեք, գնում եք Ռուսաստանի մոտ, Ռուսաստանի հետ հարցերը կուզում որոշեք, դուք չկաք, որևէ հարցում դուք չկաք, այս ամեն ինչի մեղավորը միայն ու միայն ձեր առաջնորդ կոչվածն է, ով խաբելով ժողովրդին, այո, այս վերջ անգամ էլ խաբելով, եկավ իշխանության, նախկինները աղքեն, մենք պուպուշենք, եկավ իշխանության ու այսօրվա դրության
հասկացա որ ինքը ոչնչություն ա մենք այսօր բանակցային սեղանում որ գնում են մեր պետության որևէ մեկը որ գնում է բանակցային սեղան ընդամենը այդ աթորը պետք է դադար չմնա այդ այդ ուզում բանակցել նորից արիեք եք ասում եք պետք է բանակցեն ինքը չի բանակցելու ինքը արդեն բանակցել ա վերջացել ա ես համոզված եմ թե ես ինչ կարգ այս վերջացել են Արայիկ Հարությունյանն անդեից խոսեմ ես պիտի անալիզ անեմ թե ինչ համար կարելի էր արդյոք առանց պատերազմի ես հարցրելու ձեր դու ես անալիզանողը իհարկե կարելի էր թող գնար մտածմեր իրան դավաճանը դասեն թող գնար իրա եկերին ու որսերին գյուղարգյուր մանտար ժողովրդին բացադրել որ մենք իրանք ուժեղ են մենք թույլ ենք թող բոլորին դեմ գնար այս զոհերը մենք չդայինք այս հողերը մենք չդայինք այն ժամանակ ասեի հալալակ ես ոչ թե Պուտինն եկավ գազելով էր մանտալի, չէր դիմավորում, հիմա այս խուժանել բաներ վառում, սրանք շատ մեծամիտ մարդ են։ Ես հասկանում եմ, եթե մեծամիտը ունի հիմքեր իրականցյալով, որ մի քիչ էլ մեծամտություն ցուցաբերի, դա էլ ոչինչ։ Ասում եմ հիմարը որ հիմարա, դա էլ ոչինչ, բայց որ հիմարը սկսում է սրամտություններ անել, թող ու փախի, էլ ոչինչ, որ այս մարդիկ մեծամտություն մի քիչ իրավունք ունեն մեծամտանալու ախր անցյալ չունեն ամբողջ կյանքը ստից կոբեկներ փախնելով համհանրապետական են եղել համհանրասեփական են եղել ես կուսակցական չեմ բայց ամեն քայլի ես գնալու եմ ամեն որտեղ ինչ ուզում հավաքեն թողան ձերփակալեն թող ամեն քայլի գնալու եմ որ այս այսօրվա իշխանություն կոչվածները գնան Երիների հարցը, այսօր նորից ոնց որ երկրորդ պլան եմ ունենում մենք երիների հարցը, բայց օրերս հետաքննություններ արել եւ նշել որ հիշում եք Բաքվից Երևան ժամանակ դատարկ Իգնատիև ասում դատարկ է։ Այո։ Գնում են դեր եղել է գլխատված երի մայրն է հետքին հաղորդել։ Հա, վերջերս իրոք վերջերս էս։ Այո, ռեպորտաժներ եղավ 5-րդ ալքի պատրաստած։ Կտանքների են ենթարկվում ռազմագերիներին, ինչու գերիների հարցը այսպես նորից առաջին պլան չի գալիս։ Վախենում է։ Եսի վախկոտ, այսի խոսալու իրավունք չունի։ Ես ասել եմ մեծամիտ ու վախկոտ մարդը, եսի որ հաղթեց, իբր հաղթեց, էլի։ Ինքը այս պատերազմը այս պատերազմը Նիկոլը հաղթել։ Հաղթել է սեփական ժողովրդին։ Գերիների հարցով ինքը չի կարա որևէ հարց լուծի։ Այս հարցը կլուծի բարեկամ Ռուսաստանի հետ միասին, Չնայած իմանում եմ, անգամ թիվ չգիտեն ինչքան զոհ ունենք, ինչքան անհայտ կորածներ ունենք, ինչքան գերիներ ունենք, քանի հոգի գերիներ ունենք, այս մարդիկ ոչ գիտեն, ոչ էլ ասում են, հենա կապուկություն անեն, տխուր դեմքեր ցույց տան ժողովրդի առաջ, էդա էլի, խոսում են ներդրումներից, տեսեք, ենթադրենք օտարերկրյա մի մարդ գալիս է Հայաստան ներդրում անելու, եթե մի երկրում բռնաբարվում է խոսքի ազատությունը, Լրագրողներին խորտկարանում չնա թողում որ մտնեն հարց ու պատասխան տան որ ժողովուրդ իմանա։ Էլ այդ երկրում ներդրումով ով պետք է ներդրում անի։ Էլ եկել խոսում ա 6 միլիարդ, այսքան 5 միլիարդ, ի՞նչ միլիարդներից եք դուք խոսում։ Պղնձի դոլարան են ուզում դնել։ Դու այդքան պղնձի արդադրողականություն ունեցող դոլարան կարաս առնես, այդքան հումք մենք ունենք որ հələ մեդել առնես։ Այ խիարներ Ձեզի հազար անգամ ասեցինք ուշադրություն դարձրեք մեր թեթև արտոնաբերության ոլորտին, ուշադրություն դարձրեք, ամբողջ ազգը կաշխատի, ամբողջ ազգը, տուն առ տուն կաշխատեն, չէ սրանք ոսկի պղինձ մետաղ, գնացեք խեղ տվեք գրող ու ցավը ձեզի ոսկի պղինձ մետաղ։ Ես չէ, ես որոշել եմ այդ հարցով չդիմեմ։ Իմ դեմի մարդիկ շատ հազոր են, ահա որ խորամանկ։ Ճիշտ ասած չեմ կարա չհիշեմ, ասել բան կա, տոլի անեկդոտ չի, չգիտեմ, այս վերջերս ասում լավ, մարդը վերջը ոնց ծնվում է, մի օր էլ մեռնելու է, մեր հադատների համաձայն ասում են օղորմի, մեր գյուղից մեկի հետ նստած խոսում եմ, ասում լավ, սրանցը տենաս, այո, Վազգեն Սարգսյանի եղբայրների հետ իմ պրոբլեմը դրանց է, դա, որոնք իրոք հզոր են, ասում լավ, սրանց տենաս օղորմի տվող կլինի, շատ-շատ ասենք մի 100 օքի, իսկ մեր գյուղում 10,000 մարդ ապրում, ասում ինչ ես խոսում, ամբողջ գյուղը,
ամբողջ գյուղը օգորմիա տալու, ասում այդ հարցնել են լուծել, ասում ո՞նց են լուծել, ասում իրանց երեխեքին կանչել են, ու ասել են բալաջան, որ հանգարս կմեռնեք, մեր թաղման առաջի գիշերը կբերեք կեղտ կլցեք մեր գերեզմանի վրա, այ պապա ինչի համար, ասում գոնեք ասեն օգորմի կեղտոտողի հորը, թե չէ այդ օգորմի կգնա կհասնի իրան, էլի, թե չէ սրանց օգորմի տվող չի, բայց դրանք երկրորդական բաներ են, մենք իրոք ազգովի բդի ոդի կանենք, ազգովի բդի ոդքի կանենք, այս օրա վաղնա, մյուս օրնա, սրանցից պրզնենք, սրանք չարիք են մեր ազգի գլխին, ոչ մի աշխատատեղ, սրանք եկել են նախկիններ, երեք հարցեր են տալի սրան ազգային ժողում, բադեն բադեն, չգիտեմ ես ինչ, հետո ինչ որ ձերոնք բադեն բադենում չեն խաղամ, կամ մի ուրիշ տեղ են խաղամ, կամ չգիտեմ, օրինակ չգիտեմ, ով ա դրանցից խաղամ, Ալենն ա խաղամ եկելը, կամ ասենք իրանք ինտերնետներով են խաղամ, ես չգիտեմ, հերեք էլ ա բոլել ա ինչ բադեն բադենից ես խոսում, ինչ մեկ էլ, ոչ մի բան չունեք, թալան չի եք ասում, ես եք ասում, են եք ասում, ոչ մի բան չկա, ինչ եք, այս ժողովրդին նորից թույնըմ, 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 այդ չարիքներ, այդ չարիքներ, թողեք, հանգիստ թողեք գնացեք, որ ձեզ գոնեն չոր մի տեղ, ես չգիտեմ, մի քանի կգտնվեն են օգորմի կդան ձեզ, էլի, սրանք, ես ասել եմ, կոֆեի բաժակ եմ նայել, չգիտեմ ինչ եմ նայել, ես ասել եմ, սրանք դեկտեմբերին մենք կունենանք առանց այս տգետների ոհմակի, տգետների միության կունենանք կառավարություն, ուղիական էլ չի ով ա գալու, ես ասում եմ, ես կուսակցական չեմ եղել, չկամ ու չեմ էլ լինելու, մի անգամ փորձեցի մի քանի օրով, այդպես հետո ինքսին վրա սկսեցի ծիծաղել ու վերջ, սրանք պիտի գնան, այս ժողովուրդը ոդի պիտի կանգնի, միանշանակ, ուրիշ ճանապարհ չունենք